Երևանում հունիսի 20-ից ճախրող ռեստորան է գործելու TV-ի թղթակիցը եղել է Հայաստանում առաջին եւ առայժմ միակ օթային ռեստորանում։ Dainsky Armenia-ն առաջարկում է ընտրել երկնքում, ավելի բարձր, քան Sphinx-ն է Կոլիզեյումը, հաղթական կամարը կամ Մայր Հայաստանի արձանը։ 55 մետր բարձրության վրա սեղան գցելու միտքը ծնվել է 2 տարի առաջ։ Այս ընթացքում թիմն աշխատել ու կատարելագործել է նախագիծը։ Իսկ հունիսի 20-ից արդեն Հայաստանի ամենամեծ օթային սեղանի շուրջ կհավաքվեն տեղացի եւ օտարերկրյա հյուրերը։ Նախինք նիշ տեսակով աննախադեպ է, երկրորդը տարբերվող է։ Եվ երրորդը ինչու՞ չէ, թող մեր ժողովուրդը եւ զբոսաշրջիկներն ունենան մեկ այլ տարբերվող ժամանցի վայր, կամ մեծ արձագանք եւ պահանջարկ թե տեղի բնակչության կողմից, թե զբոսաշրջության կողմից, զբոսաշրջիկների կողմից։ Երկրորդը մեր նպատակը եղել է որևէ կերպ խթանել զբոսաշրջության զալ ավելի զարգացմանը Հայաստանում։ Գետնից բարձր ընտրել ցանկացողները կարող են վայելել տեղում պատրաստվող ուտեստներն ու չանհանգստանալ անվտանգության մասին։ Ճոպաններն ամուր են, համակարգն անվտանգ, կրունկավարն էլ 6 ամիս Արաբական Միացյալ Էմիրություններում է վերապատրաստվել։ Միջազգային տարբեր մասնագիտացված ընկերությունների կողմից անցել ենք տարբեր տեսակի տեստավորումներ, ունենք համապատասխան բոլոր լիցենզիաները, և Հայաստանյան ամենահայտնի ապահովագրական ընկերությունների կողմից ունենք կատարած ապահովագրություն մեր բոլոր հյուրերի համար, ովքեր այդ պահին կգտնվեն հարտակում։ Կենթանի երաժշտության ռոմանտիկ ընթրիքից մինչև ծննդյան տոն և նշանադրություն, Երևանյան երկնքում 1 և 5 ժամանոց նախաճաշ կամ ընթրիք կարելի է ամրագրել տեղում, զանգով կամ online dainsky.com կայքում։ Մինչև վերբարձրանալու ժամը մեր հյուրերը ժամանում են մեր սպասասրահ, որը գտնվում է նորից այստեղից 50 մետր հեռավորության վրա։ Մեր սպասասրահի աշխատակիցները ներկայացում են անվտանգության եւ այլ կանոնները, դիմավորում են նրանց հյուրասիրում են զովացուցիչ ճմպելիքներով եւ արդեն մոտեցնում են դեպի մեր հարթակ, որտեղ են հյուրընկալում են մեր հյուրերին մեր այլ թիմի աշխատակիցները։ Պատասխանատուներն ասում են, սա սեզոնային նախագիծ չէ, երբ ձմեռը մոտ լինի, Dainsky Armenia-ն անակնկալել կանի, իսկ մինչ այդ ընթանում են նախապատրաստական վերջին աշխատանքները։